Հովհաննես Թումանյան, Ծիտը։ Լինում է չլինում մի ծիտ։ Մի անգամ էս ծտի ոտը փուշ է մտնում։ Տես է թռչում, տեն է թռչում, տեսնում է մի պառավ փետի է ման գալի, թոնիր վառի, հաց թխի։ Ասում է. «Նանի ջան, նանի, ոտիս փուշը հանի, թոնիրդ վառի, ես էլ գնամ քու ջուջ անեմ, գլուխս պահեմ»։ Պառավը փուշը հանում է, թոնիրը վառում։ Ծիտը գնում է ետ գալի, թե փուշը ետ տուր ինձ։ Պառավն ասում է. «Փուշը թոնիրն եմ գցել»։ Ծիտը կանգնում է, թե. «Իմ փուշը տուր, թե չէ տես կթռչեմ, տեն կթռչեմ, լոշի կտառնեմ, դուրս կթռչեմ»։ Պառավը մի լոշ է տալի, ծիտը լոշն առնում է, թռչում։ Գնում է, տեսնում մի հովիվ անհաց կաթն է ուտում։ Ասում է. «Հովիվ ախպեր, կաթն ինչու ես անհաց ուտում»։ «Այ լոշը առ, կաթնի մեջ բրդի, կեր, ես էլ գնամ քու ջուջ անեմ, գլուխս պահեմ»։ Գնում է ետ գալի, թե լոշս տուր։ Հովիվն ասում է. «Կերա»։ «Չէ, ասում է, իմ լոշը տուր, թե չէ տես կթռչեմ, տեն կթռչեմ, գառնի կտառնեմ, դուրս կթռչեմ»։ Հովիվը ճարահատ մի գառն է տալի։ Առնում է, թռչում։ Գնում է, տեսնում մի տեղ հարսանիք են անում, մսացու չունեն, որ մորթին։ Ասում է. «Ի՞նչ եք մոլորել, այ իմ գառն առեք, մորթեցեք, քեֆ արեք, ես էլ գնամ քու ջուջ անեմ, գլուխս պահեմ»։ Գնում է գալի, թե իմ գառը տվեք։ Ասում են. «Մորթել են, կերել, որտեղից տանք»։ Սա կանգնում է, թե չէ իմ գառը տալիս եք, տվեք, թե չէ տես կթռչեմ, տեն կթռչեմ, հարսին առնեմ, դուրս կթռչեմ։ Ու հարսին առնում է, թռչում։ Գնում է, գնում, գնում, տեսնում մի աշուղ մի ճամփով գնում է։ Ասում է. «Աշուղ ախպեր, առ էս հարսին պահի քեզ մոտ, ես էլ գնամ քու ջուջ անեմ, գլուխս պահեմ»։ Գնում է ետ գալի, աշուղի առաջը կտրում, թե իմ հարսը ինձ տուր։ Աշուղը ասում է. «Հարսը գնաց իրենց տուն»։ Սա թե չէ, իմ հարսը տուր, թե չէ տես կթռչեմ, տեն կթռչեմ, սազի կտառնեմ, դուրս կթռչեմ։ Աշուղը սազը տալիս է իրեն։ Սազն առնում է, ուսը գցում, թռչում մի տեղ, նստում է, սկսում է ածել ու ճվճվալով երգել. «Ծնգլը մնգլը փուշիկ տվի, լոշիկ արա, լոշիկ տվի, գառնիկ արա, գառնիկ տվի, հարսիկ արա, հարսիկ տվի, ազիկ արա, սազիկ արա, աշուղ տարա, ծնգլը մնգլը ծիվ ծիվ»։